կա գոնե ավելի շատ ճիշտ որոշում ընդունած քան խալ։ Ելու մեծ նպատակ չես դնում, ուղղակի անհնարը հասնես մեծ նպատակներին։ Ահա է մարքեթինգ չես ասի, հա, մյալ կարգի չես ասի։ Ընդունես հին կոկու։ Okay, որ հասնեմ այն ամեն ինչին, որ դու ուզում ես հասնես, ու իրա սարքում ես քո շրջապատը, քո նոր շրջապատը մի քիչ վիրտուալ, այս դեպի այդ հայկական ասոցիացիա, ասած, քարը գետնի չի մնա։ Թեման ու մշակույթը, ու արժեքները, դա այն ֆունդամենտն է, որը քեզ երկառաջամկետ արմով ելում է հաջողության։ Բողջույն, ես Հայկն եմ եւ դուք դիտում կամ լսում եք Network Nation podcast-ը, ամբողջ աշխարհում կատարվող հայկական նախագծերի մասին, որոնք միտված են Հայաստանի զարգացմանը։ Այս էպիզոդը հասանելի է Network Nation podcast-ի YouTube-յան ալիքով, ցանկացած podcast application-ով եւ Boon TV-ով։ Ու այսօր մեր հյուրը The Crowdfunding Formula-ի եւ pre-launch ֆիրմաների համահիմնադիր Նարեկ Վարդանյանն է նարեկ նարեկը ընդまあ ընդհանրապես շատ շատ ծրագիրներ անում ու իմ իմ տպավորությամբ ի՞նչ ծրագիր է անում, շատ մեծ հաջողության է հասնում, դրա համար նարեկից շատ բանն եք սովորելու։ Այդ ժամ շատ ուրախ եմ որ եկել ինձ հյուր։ Մերսի հյուրավարի համար։ Նայեք, ես principi շատ շատ եմ ճանաչում, բայց բոլոր դեպքերում ես իմ հյուրերին խնդրում եմ, տենց կարճ ներկայանան, որտեղ ցեն իրանք, որտեղ են սովորել, որպեսզի միքի չաբել լավ ճանաչեն մեզ, մեզի մարտիկ քես։ Ես նարեկ դեմ ծاورել եմ ագրարային համալսարանում, հը ագրարային համալսարանում ունի այսպեստեղ կա, ոչմեր ATC, Agribusiness Teaching Center, ունի ինչ-որ տեքասի համալսարանի филиալներ, հայ филиալներ հայկական ու շատ թույն տեղ էր, էլի նա որ այդ ժամանակ երբ որ ես այս սովորում այդ համալսարում էս ինչ-որ շատ progress-ը, հա։ Իսկականից շատ մեծ ազդեցությունա թողել, կարծում եմ, <li>հաջողությունների վրա, ինչ ինչ որ այսօր կան մեր կյանքում, այդ այդ սովորելու mass-ով հետո ունկերներից է դիմնադրեցին TCF-ը, crowd funding formula-ն, որը սկզբում ծնվեց Գերքից, հետո դարձավ կուրս, հետո այդ կուրսը դարձավ որպես tense management company, մասնագիտտեսած crowd funding-ի մեջ, հա, մենք օգնում ենք նորարարներին հետո իրենց գաղափարները, հետարկիր գաղափարները միջազգային շուկաներ հանելու ու գումարներ հավաքագրելու ու դա շատ արագ բավականին հաջող ստացվեց ու մենք սկսեցինք արդեն էկոսիստեմա կառուցել փորձեցինք տեսնել ինչ բաց տեղեր կա այդտեղ հետո նախաձեռնեցինք sprint fund-ը, հետո նախաձեռնեցինք platform-ներ, Gross Prom, ինչ որ համայնքներ, media այսպես նախագծեր թե Kaiwon-ը հա ու նաև Prilunch Elite-ը մեր նախագծերից մեկն էր mm -hmm. որը որպես նախագիծ այնքան հաջող դարձավ որ որոշեցինք առանձնացնել իրեն սարքել առանձին ընկերություն Prilunch-ը ոգնումա էլի նորարարական գաղափարները վալիդացնելու օգնում է քեզ արաք հասկանաս արդյոք քո գաղափարը պոտենցիալ ունի թե չէ հա mm -hmm. այսպես շատ գժական է։ Իրականում ես այդ Philonchi վիդեոն ասացի, չէ՞, կես որ նայել էի, շատ էր դուրսս գե, այդ պրոմո կամ դիտրեյլերը, հա, հողանալը։ Եթե այդ այդ կդնենք իրական ուկայացության մեջ այս էպիզոդը, անպայման նայեք, շատ հետարքիր էր։ Նայ։ Էլիե մասսում, հայ մոտ դա էստը բարութսնա որ այդ սաղ էս նախագծերը շատ շատ հաջողակ են դառնում։ Ամ ես չգիտեմ կարողա հաջողակնային մասին ամ ես իմանում դրա ավար է այնպես ց բոլոր դեպքերում լավ բոլոր դեպքերում նայ դու կո դու դու արտիկլներ ունես տարբեր միջազգային ինչ-որ բաներում ժուրնալներում հա այթուն նայ Ֆորփսում ամ TCF-ը ես ինչքան գիտեմ համաշխարհային առաջատար է ինչ ինչ-որ պարամետրներով այսինքն այդ ամեն ինչը հենց հենց չի լինում էլի ես հասկանում եմ ես <coughs> <կատ coughs> մենք չեմպիոնների պակաս ունենք, չնայած մենք ունենք այդ չեմպիոներին ու ես շատ ուզում եմ, որ այդ չեմպիոներին մասին մենք ավելի շատ խոսանք ու իրականում իրancsից սովորենք, ու մասնարարպես հենց քեզանից, էլի։ Դրա համար ես խնդրեմ, ո՞նց է այդ ամենի չստացում, օրինակ քո կարծիքով նույն TCF-ը, որը դա ամենիջին հասել է։ Դրա ինչ որ ինչ որ հաջողության գրական կա։ Ամ հա ինձ թվում է միանշանակ կա հիմա քանով շատա ֆակտորները իրականում հա ծորաբար sense ասում են 1 կամ 2 ինչ որ մի բան բայց երբ որ այսպես մեջից այդ ամը ինչը դու ալումես հաշկանում ես որ ամեն օր պետքա գոնե ավելի շատ ճիշտ որոշում እንդունես քան սխալ մինիմում այն ու ինքը համախումբ է բայց փորձեմ ինչ որ կետեր առանձնացնել էլի որ իմ կարծիքով վերևի մեզ օգնենա էլի այն հաջողություններին հասնել որ նայե ուրիշները կարողա այնպես ուզենան ոգեորվեն դրանից տե ինքն է թվում ամենաառաջինը սկսում է նպատակ դնելուց, հա, այս որպես առաջի նախապայման, այսինքն եթե դու դնում ես փոքր նպատակ, լավագույն դեպքում հասնում ես այդ փոքր նպատակիդ ու նմանում ես փոքր հաջողություն, հա։ Եթե դումես մեծ նպատակ, դժվար է շատ հասնելը ու կարող ես չհասնես, բայց եթե դու մեծ նպատակ չես դնում, ուղակի անհնար է հասնել մեծ նպատակների։ Հա, այսինքն ամեն ինչ սկսում է դրանից ու պետքա սկսել դրանից ու դ, սա կարծում եմ որ ընդհանուր այսպիսի խնդիր է երևի հայկական ու նույնիսկ մենք երբ որ մարդկանց աշխատանքի ենք ընդունում առաջի 6 ամիսը փորձում ենք աշխատել իրենց վրա որովհետեւ իրենք հավատան իրենց ուժերին որ իրենք կարող են շատ ավելի 10-անգամով ավելի շատ բաների հասնել ու անել քան իրենք երևի մտածում են իրենք իրենց մասին հա ու մենք ասում ենք որ մենք ձեր մասին ավելի մեծ գարտիք ենք քան դուք ձեր մասին ու պետքա նպատակները սահմանել, այսպես ես միացնում իրաձարդ այդությունն ունեմ, որ իրենք լինեն վախենալու։ Եթե նպատակները վախենալու չեն, ուրեմն թույլ են։ Ու այնպես ենք դին պետք է ասեն, որ իրենք լինեն վախենալու, ոչ այնքան, որ իրենք լինեն անհասանելի, այդ այդ էլ այդ էլա պրոբլեմ, յուս ցարայությունը որ ուղակի ամպերի մեջ, սենց ինչ որ իդիալիստ իդիալական ինչ որ գաղափարներ կան բայց իրականի պետք գալեն ամբիցիոս, պետք գլեն վախենալու ու դու պետքա ձգտես նման նպատակների։ Այս ամենը ակտուալ թեման է իմ համար հիմա, գիտես չէ՞, որովհետեւ ես ես էպիզոդների ընթացքում սկսել եմ շատ ավելու շատ խոսալ հենց այդ նպատակ դնելու մասին, ուր ես կարծում եմ մենք իրականում այս էպիզոդի վերջում՝ միգուցե դրանելի առանդառնանք, ոնց ոնց կարելի է միգուցի, այսինքն ամեն մեկը, չի՞ն այս կարաս հիմա էլ ասաս, ինչ որ ձևի կա այդ նպատակները դու ոնց ես գտնում քո կյանքում կամ դուք ոնց եք էթիսի եփով որոշել որ հենց սա նպատակը։ ասին դուք ասել եք մենք ուզում ենք աշխարհում լինել առաջինը, թե դուք դու ինչ որ կոնկրետ թիվ եք ասում, մենք ուզում ենք սկզում հա հա ուզում ենք լինելինք առաջինը, բայց առաջինը լինելը այդքան նպատակ չէր, անկեղծ ասած, ինքը միջոց էր։ Առաջինը լինելը միջոց էր հասնելու մեր նպատակին։ Մենք ուզում էինք սարքել մի էկոսիստեմա, որը շատ կհեշտացնեն նորարական մարդկանց կարապարների շուկայավարումը անկախ իրենց գտնվելու վայրից, հա, mm -hmm. ու մենք ուղղակի հասկացանք, որ շատ տաղանդավոր մարդիկ ան մեր շրջապատում, քաղաքներում, գյուղերում, Հայաստանի համաներձ գյուղերում, աշխարում ընդանուրպես mm -hmm. ու իրենք չունեն հնարավորություններ, հա, ու իրենք իրենց կապերի պատճառով, իրենց ֆինանսների պատճառով, իրենց գիտելիքների պատճառով տուժում են, բայց իրենք շատ տաղանդավոր մարդիկ են, ու եթե դու իրենց ասես այդ հնարավորությունը, այդ էկոսիստեման իրենք մեծ հաջողությունների կհասնեն ու մեծ արժեք կբերեն ամբողջ մարտկցյանը։ Հա, ու մեր նպատակը դա, դարձավ դա։ Հիմա եկ մտածեցինք, այ ո՞նց դրան հասնենք, ո՞նց հնարավորինս ավելի շատ մարտկանց վրա կարողանանք ազդեցություն ունենալ ու ավելի շատ մարտկանց այդ հնարավորությունը տանք։ Մենք հասկացանք, որ լավագույն ձևը կամ հենց կարճ ճանապարը, որը մենք փոխաբերական արմովը կարճ ճանապար դա ուղղակի լավագույնը դառնալն է։ Դե երբ որ դու լավագույնն ես ելնում քո Կոմոդ գալսն ամնելավ ընկերությունները, կես կոմոդ գալսն ամնելավ գործընկերները, դունանում է շատ ավելի մեծ հնարավորություններ, քան, ասենք, երկրորդ տեղի խախացող, նաեական երրորդ է։ Էդպես է, այնպես որ դրան մենք դիտարկում ենք որպես միջոց ավելի, բայց դա ներ սապ նպատակների մեջ է, իհարկե։ Տեստու անդադ խոսում ես, ես անդադ ինչոր տենց օնակ Հայաստանի մասին եմ մտածում, որտեվ է այս թեման ասում շատ հետաքրիր այս։ Մենք կարանք ինչոր մի ձևի տենց փորձենք համանալ տենց նպատակ թե մենք ուզենք ուղակի ասենք մենք ինչ անում ենք, լինենք աշխարում լավագույնը։ Չէ, չենք կարող ամեն ինչում լինել լավագույնը, հա, ու է շատ կարևոր է, որ դու անհնար է ամեն ինչում լինել լավագույնը, հա, բայց ինչ որ մի բանում լավագույնները հնարավոր է։ ու նպատակ սահմանելը, օրինակ, ընկերության անձի համար, ընկերության համար, ընտանիքի համար, ու պետության համար, կարծում եմ, որ որը կի անրաժեշտ անրաժեշտ պայմանա, ինչ որ նվաճումներ ունենալու, ինչ որ հաջողությունների հասնելու, հա? Այստեղ այդքան տարբերություն չկա անկերություննա թե պետություննա, եթե նպատակուտեսլական չկա, հավանականությունը շատ քիչա որ ինչ որի բանկը ստացվի։ Հա, որովհետեւ չի գիտես էլ ուր գնաս, էլի։ Հա, չէ, այն բանի մեջա, չէ՞, որ Ալիսին uh, Wonder Wonderland-ը որ uh, հարցնում ա, կատին ասում ա, ո՞նց գնամ, այդ կատուն ասում ա, իսկ ուր ես ուզում գնաս, դասմա մեկ ամիտա գնամ էլի։ Դասմա այս դեպքում կարևորը ել դեսմ, եդեպք, չի ուր գնաս, էլի։ Չի ասում, հա, ա, հա, հա եդ, եդ, ա, մի խոսքով էլի, ու հիմա հիմա էտա, մենք մենք չգիտենք ուր ենք ուզում գնանք, ինչ որտեղ ուզում ենք գնանք, դե ուր էլ գնանք, ինչ որտեղ կհասնանք։ Բոլոր դեպքերում Ես ինեսկոկարսկո ونکوտի ونکوտտի մենք որպես հանրություն, հա, կամ որպես հայություն հասկանանք մեր նպատակները դա շեշտը որ այնքան մի ձևա։ Իհարկե հնարավոր է, միանշան է հնարավոր է ու նույնիսկ ան շատ լավ նախադեպեր ունեն, բազմաթիվ երկրներ կան, որ ունեն ինչ որ նպատակներ ու ինչ որ ժամանակահատվածում հավակվել են, ինչ որ մարտիկ մտածել են ու սահմանել են ինչ որ նպատակներ, հետո այնպես է դասալ, որ ոնց որ հանությունն ընդունել այդ նպատակները, ու կարծում եմ որ մեր մոդել այդպես պես դա շատ պարտադիր պայմաններն աբան էս փուլում, հա, մեր այսպես կյանքի այդ նպատակները սահմանելու դժվար է մի միանշանակ ասել, որը պետքa լինի այդ նպատակը, քանի որ դա նույնիսկ անձնական արմովաբարթ, ընկերության համարաբարթ համար ու մնաց պետության համար սահմանել է, բայց ելի ասում որ հնարավոր է ու նախադեպեր կան, օրինակ իմ շատ մոտ ընկերներից մեկը, ասես մի լավ խոսք ունի, որ ասում է մենք պետքa ծառայենք մարդկությանը, այն արմով, որ մենք պետքa լուծենք մարդկության ամենաբարձր խնդիրները։ Ես sostambordum Գևորգի մասին։ Գևորգի մասին։ Գևորգը ի՞նչ եկել է։ Հա, եթե եղել է, ուրեմն այդ մասին հաստատ կանդրադառնամ, ասեմ։ Աստո խոսելա, ինքը էլ էնց հայտնի է իր այդ արտահայտությունը, շատ են նույնիսկ վերցնում ու ցույց տում Գևորգին այդ մասով։ Սա ոնց որ իդեա է, որը պետք է էլի մշակվի, քննարկվի, ասենք գաղոթ առնա հիմքը ինչ որ նպատակի էլի։ Հա։ Եթե Գևորգի էպիզոդը, եթե իմանաս YouTube-ը ակնայում, վերևը սա լինքով կդնենք, որ իմանաք, այսինքն հիմա ցույցա տալիս ես մոտ էլի այդ լինքը Ռե Արմենիայի մասին էր խոսում Գևորգը։ Հա, սուպեր հիդերքիրա։ Իսկ բանի առումով, օրինակ Ձեր TCF-ում աշխատանքային կուլտուրա, համագործակցություն, հա, օրինակ ես այդ այն թեմաներն են, որ շատ ակտիվ քննարկվում են ու տենց ինչ որ կարծրատիպեր կա, որ ոնք մենք չենք կարող ու իրար հետ համագործակցել։ Կամ լավ կուլտուրայով, առողջ կուլտուրայով թիմեր ընդհանրեն ի՞նչ են կամ չկան, կամ տենց հատուկի ընդան էլի։ Դրա մասին դու ի՞նչ կասես, դու դրան հատուկ ուշացուն դարսում եք։ Հա, իհարկե, այդ թերևս այվ հաջողություններից էինք խոսում, երևի այդ ֆունդամենտն է, հա, ասենք իಷ್ಟա սկսման նպատակից, բայց շատերը կան նպատակ ունենան ու հավանած է մեր մրցակիցներն էլ ունեն այս նպատակները, բայց ինչ որ մենք իրանցից շուտ ենք ասա, ինչ որ մի կետի։ դի. Ա թեма ու մշակույթը, ու արժեքները, դա այն ֆունդամենտն է, որը քեզ երկարաժամկետ արժում է հաջողության։ Հա։ Ու նույնիսկ համագործակցության համար է պետք նպատակներ սահմանել, որովհետև դուք էլ էլի ոնց որ պրոֆեսիոնալ համագործակցության մասին ախոսք է, հա, դուք կարող անձնական կյանքում ընկերներ չլինեք, բայց եթե դուք ունեք միևնույն նպատակը, միևնույն տեսլականը, ուրիշ տարբերակ չկա ուղղակի համագործակցելը, դու հասկանում ես որ դա ուղղակի օգտակար է բոլորին, եթե դու համագործակցես, հա, ու այսպես ինքը դառնում է ասենց օրգանիկ շահեկան։ Ոնց օրգանիկ շահեկան, հա, այն բոլորի ոնց որ ընդհանուր շահ է, էլի։ Համենքի շահից է բխում այդ համագործակցությունը, էլի։ Ու մենք շատ մեծ արժշավություն ենք դարձնում առջե կներին, հա արժեքները ու ընդհանրապես կուլտուրան, այդ էն է, թե ինչպես են մարդիկ իրենց ողանում երբ որ ոչ մեկ չի նայում։ Հա։ Հա, երբ որ մարդի նայում, այ դու ինչպիսին ես։ Ինչ չգրված օրենքներն են։ Չգրված օրենքներն ա, այո, ու ինչքան ուժեղ են այդ արժեքները ներդրված, ինչքան դա համընդհանուր ընդունված ա ու ինչքան են մարդիկ իրենց горծով ապացուցում այդ արժեքները ոչ թե խոսքով, որտեղ խոսքով, խոսկերով Շատ ընկերութներ ես անձամբ գիտեմ, որտեղ تنس ոսկի տարերով գրած է այդ արժեքները, mm -hmm. բայց հենց ընկերության տնորենը առաջի խախտող ինքն է։ ինքներ, Ու բոլորը հիմնականում դեղն նայում, mm -hmm. ու նայում են դեսն են ընդհանրապես մարտիկ պահում են այս արժեքները, թե չէ, եթե չէ կապչուն ինչա գրած էլի այդեղ։ mm -hmm. Այսա բաց համագործակցություն, espèce ուի mm խոսք, -hmm. բարձր ambition-ներ եւ այլն, բայց ճորաբալ չեմ փահում։ Հիմա մենք փորձում ենք չեն գրե պատերի վրա, բայց փորձում ենք ունենք 10 արժեք, որը համարվում է մեր հենասյունները, հենասյունը կարելի ասել մեր կուլտուրայի, որովհետև կուլտուրան դրա վրա է իմնվում, իմնվում, ու իրենք ուղագի առօրյա կյանքում օգտվում են որոշում կայացնել, հա, ասենք եթե ամեն ինչ դնենք մի կողմ, այսպես երկարաժամկետությունը ու ցենց ֆիլիսոփայությունը էլ է դա, այդ մասը, ինքը շատ հեշտ է օգնում է քեզ ուղագի գողնորոշվել, թե դու հիմա ինչ պետք է անես, որովհետև աշխատանքային կյանքում նանա դեպքում ինքը էլ է տես դինամիկա անում, շատ հաճախ գալիս է ինչ-որ վիճակ, երբ որ դու չգիտես ի՞նչ հիմա, ի՞նչ որոշում ընդունես, ի՞նչն է ճիշտ։ Ասենք օրինակ տեսար քո գոհ քոլեգան ինչ-որ մի բան սխալ է անում, հա։ ը Ինչ պետք է անես։ Դու պետք է պետք է գնաս բողոքես, օրինակ, ինչ որ մեկի պետք է ասես, կամ պետք է չասես, ընդհանրապես մտածես, լավ է իմիջ իմիջ գործնա, հա։ Ինքը ինչ անում է, թող ինքան անի, օրինակ, կամ կարող գնաս իրան ասես։ Հետո կարող գնաս իրան ասես, ինքը ժղայնանա դրանից, որ դու իրան նկատողություն տվեցիր, հա։ Էսինչ ասում եմ, ամեն ինչ ամեն մի ընկեր, մեկ ինչ որ մի հատ ընկերություն երևի հիշեց, որ ինչ որ մի հատ culture image մեկն էլ ճիշտ, ինչ որ մեկը սխալ է, հա։ Հիմա թե դու ինչ անես, այդ drop-e- սենց օրենսգիրքը սենց ասած ու նայում ես տեսնում ես որ այնտեղ կա ասենք չգիտեմ օրինակ թափանցիկություն ֆիդբեք տալ հա Ա, դու գա կա, պետք է գնաս ու ուղիղ իրան ասաս այդ դրա մասին ու այդ դրանով ամեն ինչ ավարտվի ու ինքը ուրախ կլինի որ դու իրան ինչ-որ ճիշտ խոր դուվեցիր այդ դրանով Ուշադրությամբ կարող բարձում է նայել, որ նա դիմացի մարդը իրականում չերել ուզունքես նեղացներ, չէ, ու ու չի էլ նկատել ոնց է այդ դեպքում։ Ահա, այս այս ամենը կարևոր բանն է, որ դու էդ ընդունես որպես նվեր, այսինքն դու էդ չընդունես որպես նկատողություն, դու ընդունես որպես նվեր, եթե քեզ ինչ-որ մի բան ասում են ու դու լավ չես անում, ես ամենաշատը դրանից եմ ուրախանում, երբ որ ինձ ասում են Այ այս ինչ մի բան է այս որոշումը որ դու ընդունեցիր դա իմ կարծիքով սխալ էր ու այն շատ հաճախ են տեսնում բաները ասում հա ու շատ public ու բոլորի բոլորի աչքի առաջ ու շատերը մտածում են որ այ հիմա երևի ես հանդիպումից հետո շատերը աշխատանքից դուրս են գալու բայց տես չի լույսդա կարակ է ես շատ մեծ շարժությամբ դրանց նայում գնահատում եմ ու այդ ինձ օկնում է աճել իսկ իդը այդ այդ վալյուները հա ձերորուն եք 10 10 դուք դրանց մասին անդադի խոսում եք թե ոնց է ոնց է հենց այն որ մարդիկ չմոռանան որ դա շատ ժամանակ ոնց է փնիջ նոր մարդա մի անում ենք ենք ու այդ 10 բաները կան այդ արժեքները կան հա մի հատ ցույց տվեցին ասին SA ինքը ասենք մի ժամ հետո դրա մասին կայո մորոնա էլի միանշանակ մորանում են հա ավելի արագ են մորանում իհարկե խոսում ենք բացատրում ենք ցույց ենք տալիս բայց ամենա ամենա կարևորը երբ որ այդ ամեն ինչը գնում է մի կոմ երբ որ այդ ոնբորդինգի process-ը բրծնումա մարդ նայմա իրա կողքերը ուղակիորեն ուղակի նայմա տեսնի լավ հիմա իրականում ի՞նչ են անում ասենք իրա գոլեգան Ես սուպերվայզոր տնորեն ինչ որ ուրիշ մարտիկ ով իրավի երկար ժամանակ էստեղ ընղել։ Առաջինը նայում է իրանց ու ո՞նց այդ մարտիկ իրենց սպահում են, ինքը էդ վերցնում է, հա՞։ ու ծորաբար այդպես է տեղի ունենում culture culture-ի adaptation-ն, հա՞։ Եթե այդ culture-ը ուժեղ է, ու գոնե մեծամասնությունը, իհարկե չի իդեալական չի կարողնել, բայց եթե գոնե մեծամասնությունը հետևում է դրան, ինքը ավտոմատ ոնց որ դադարնում է, այսպես նոր ა ճիշտ, հա, sense ասած, այ շատ ժամանակ ხոսում էին, որ մեր հայերագիցները գնում են 90-იან 90-ականներին էին ասում, որ գնում են ამერიკა ու እንտեղ ծխախոտ չեն գցում, get. Հիմա նույնបាន បាន չենանում, չէ? Ին ոնց է alınում? Гնում են, ընդունում են அந்த culture-ը, այսինքն அந்தხ ընդհանրως չի տենց անել, նույնիսկ դա։ თუ գալիս ես, անկախ դրանից, դու Ինձ ոնց ես քես բահում ուրիշ ուրիշ տղեր ու կո նախորդ ընկերությունում ինչ ինչնա եղել։ Նայում ես հա տեսնես որ էս մարդիկ ուրիշ ձև են իրենց բահում ու տես դառնա նորմալ է ցա։ Ամ Միստոմա էս էսօրվա զրույցի ընթացքում ահա այդ բանը կանելու ծրագիրելու ենք մեր հանրության ու ընդհանրապես մեր ոնց որ ժողովրդի ու ազգի խնդիրների ոնց որ հայաստանի վրա։ Ամ 엘իդ վալյյոները, հա, այսինքն դրանք երևի կարելի է ոնց որ սոցիալական նորմերն են, հա, մեր դեպքում ըմ ինչ որ սոցիալական նորմեր կան մեզանում որ չի գե դեմ հնուց եկած ինչ որ կուլտուրայի մի մաս մյուսը մյուսը այլ ինչ որ ինչ որ մի ձևի կան բայց արդյոք դրանք այն ամենաառողջ նորմերն են որոնք որ թույլ են տալիս մենք օրնակ արագ զարգանանք առաջ դու ինչ ես կարծում ու եթե չէ ոնց կարելի է դրանք փոխել Ամ որոշները, հա, որոշները չէ, հա, ակերտացած հա, մենք ունենք շատ լավ ավանդույթներ, որը մեր մշակույթի մի մասն է, իրականում ու մեր դարձել է մեր այսպես identity մի մասը, հա, ու այդ ավանդները պետք է խախտել, որովհետեւ եթե դրանք խախտեցիր, ուղակի դու ոնցորքո ինչ-որ գենետիկ կոդից մի մաս կհանես բայց կան նաև բաներ որոնք որ անիմաստ են ցենց ասած ու սահմանափակում են հա չգիտեմ տարբեր ասացվածքներից բռնած ինչ որ սովորույթներից վերջացած կարծում եմ որ երևի առաջին պետքա վերանայել այն սովորույթները ու այն ավանդույթները որոնք մեզ խանգարում են զարգանալ ու խանգարում են ավելի մեծ մեծ բաների հասնել հա ավելի անույնք ագրեսիվ լինել բարձր լավ առումով ագրեսիվ լինել ավելի մեծ բանի հասնելու։ Օրինակ մեր մոտ կա ինչ որ քչով բավարարվելու, այսպես ընդունված բան, հա։ Ու դա սխալ է։ Ինչի՞ բի դու քչով բավարարվես, հա։ Չի նշանակում որ դու ագա ես, եթե դու քչով չզբավարարվում։ Օրինակ մենք բիզնես բիզնեսում մենք շատ ագրեսիվ ենք, շատ ագա ենք։ Հա մենք ամեն ինչ ուզում ենք անենք, բոլորից ուզում ենք անցնենք։ Ա ու դամը դա հնարավորություն է։ Այդ ուղղակի մենք մեր այսպես բաները չենք բավարարում դրանով, էլի, կոմպլեքսները չենք բավարարում։ Մենք հասկանում ենք, որ եթե մենք հասանք այդտեղ, մենք ունենանք ավելի շատ հնարավորություն նույնը ազգի մակարդակով։ Բայց այդ նայ որ ասեմ, այսօր ենք օրնակ բիզնեսի arms-ով աղահենք բայց ինչ որ ուրիշ հարցերով կարան ագահ չենք ընդհանրապես։ այդ բայց չի խոսում ենց, կո, մասին, կո, հենց քո ոնց որ միգուցե դասարակության մասին, քո ինչ որ կուլտուրայի, հենց քո անձ պես, հա, կամ ասենք հիմնադիրների։ որովհետեւ եթե դու օրնակ տենցը չլինեիր, ինչ որ մեր էլի հարցամեջ շատ մարդիկ կան, որ մի քիչ ուրիշ ձևի են, հա, ու իրանք ագահ են, բայց vat իմաստով բարի այսինքն ոնց է ոնց է պետք անել որ ասենք հա ճաղаությունը լավանա բայց էս էս լավ աղաղություն է էս այդքան է լավ աղաղություն չի լինի հա դե էլի ոնց որ հետ են էլի հետ են գալի քանով միշտ հետ են գալի հիմքերն էլի հիմքը նպատակ նպատակ այսինքն այդ ված աղաղությունը ուղղակի այդ է իր մոտ նպատակ հա ասենք օրինակ փող աշխատելն է լինում նպատակ երբ որ քո մոտ նպատակը փող աշխատելն է հարավստանալն է ամեն գնով դու ամեն գնով հարստանում ես ու դա ոչ մի լավ բանի չի বেরում, հա? Նույնիսկ նույնիսկ հարստանալու չի বেরում հիմնականում։ Բայց երբ որ քո մոտ դա ուղղակի միջոց է լինում, ու քո մոտ ամբիցիաներ է լինում այսպես համամարտկային, դու հասկանում ես որ նույնիսկ ինչ որ սահմանափակ ժամանակի էներգիա, ու այդ էներգիան կարաս օգտագործես, մեծ քանակի մարդկանց կյանքը փոխելու համար կամ գոնե փոքր քանակի մարդկանց կյանքը փոխելու համար, այնքան մեծ է քո էներգիան, այնքան այդ փոխելու շրջանակը մեծանում է իրականում։ Ահա։ Այդ պարագայում ինքը ամեն ինչը դառնում է սուղակի միջոց։ Դա է դառնում նպատակ, հա, դառնում է նպատակ, որ դրա համար դու պետք է անես ինչ որ բաներ։ Ո՞նց ինչ կայլեր։ Հա, հասնելու այս նպատակներուն, այս պարագայում ինքը դառնում արդեն նորմ։ Իսկ այս օրնակ կոնցեպտը հա, որ այդ նպատակի, այսինքն այդ վիժնի, միշնի, այդ արժեքների, դրանք ես ոնց հասկանում եմ երիտեսց ամերիկյան այդ ստարտափայինը սիլիկոնյան հովտի բաներ են, հա, ոնց որ, չգիտեմ, ֆորմատ ասեմ կամ ինչ, a case կամ thesis, որտեղից այդ գիտելիկը դու դուրսมา աշխատել ես, թե որտեղից է այդ ամենիչը սովորել։ Ես մեծ լավ խորհուրդ եմ ուզում տալ, ա, ու ես շատ գուզեի, որ ես խորհուրդը ինձ տված լինեին ժամանակին, ու ես ցույցնեմ որ ինչ-որ մեկը կարەسա օգտագործի ու ին, ինչ-որ օգուտներ ունենա դրանից, հա։ Այ մի հատ էսպիսի արդարհետություն կա, որ դու <coughs> շրջապատող, հոկ հոկ ես շրջապատող հինգ հոգու միջինն ես, ա, չէ։ Հիմա եթե քո բախտը ինչ-որ առումով չի բերել ու դու այդպես շրջապատ չունես, ումից դու կարող ես նման բաներ կարողանաս սովորես դու պետքա կարողանաս քես շրջապատես տենց մարդկանցով, հա, տվյալ դեպքում ինտերնետային հարթության մեջ։ Որը շատ էջացել այնը։ Որը շատ էջացել, հա, ու ուղակի դու ընտրում ես ինչ որ մի ոլորտ, ընտրում ես 5 հոգու, ովքեր որ հասել են այն ամեն ինչի, որ դու ուզում ես հասնես։ Ու իրեն ցարքումես քո շրջապատը, քո նոր շրջապատը մի քիչ վիրտուալ, կարող ես իրանք չիմանան նույնիսկ որ դու իրանք շրջապատում ես, բայց իրանք դառն են քո ընկերները, այնպես որ դու ամեն օր իմանաս իրենք ինչ են անում, ինչ են խոսում։ Հավարար մարտիկ էլ շատ ծած են ու ինֆորմացիան շատ թափանցիկա դարձել։ ու շատ ծած խոսում են այն արժեքներից, այն սկզբունքներից, այն գաղտնիքներից նույնիսկ ինչը իրանք օկնելա նոման բաների հասնել, հա շատերը ա ունեն տրեյնինգներ, շատերը ունեն ինչ-որ կուրսեր, ինչ-որ փակ ակումբներ եւ այլն։ Ահա։ Այդտեղից է մեր հիմնական դիտելիքները եկել, հա։ Ինչ-որ կը գրքերն էլ է շատ կարեւոր, ես ինքս էլ այսպես բավականին ինտերեսացած եմ, ասเปս ասած, ու շատ գրքեր եմ կարդում ու լիքը բանում սովորում գրքերից, բայց ամենա մեծ արժեքը դա գալիս է մարդկանցից։ Ամենաշատ բանը սովորում ես մարդկանցից, հա։ Նույնիսկ եթե կարողանում ես հաջողացնել էսպես, ելի մի քիչ ագրեսիվությունից է գալիս, բայց եթե որ կարողանում ես այնպես անել, որ հանդիպում ունենաս կամ թեկոս on-line virtual ինչ որ ժամանակ հատկացնես ու տենց one-on-one էսպես զրույցներ իրականացնես, այդպես ավելի քան գիտելիքներ ա մնում, որ յանկե զոկնումը փոխելու, վերափոխելու, նայելու հարցերի նույն տեսանկյունից։ Այսինքն <im> համաձեն եմ միանշանակ, ու ի դեպ հասարթով երկու բան եմ ուզում ասեմ, եթե նարեկին LinkedIn-ում check հետեվում դեռ, անպայման հետևեք, որտեվ նարեկա շատ հաճախ նենս պոստերա գրում, որ ես تنس կարթում ու հետո շատ երկար դրանից մասին մտածում եմ, հետ դամիչը փորձում եմ իմ ինչ-որ تنس պրոյեկտների վրա ոնց որ օգտագործեմ, այդ որ ասում ես միջին, հա, շրջապատված ես, իրականում ամենահեշտը դաստուգումը ֆինանսական առումով, այսինքն դու եթե նայում ես քո շրջապատի մոտ, քո ամենամոտ 5 ընկերների ֆինանսական վիճակը, հա, հա, դու սովորաբար շատ շատ sense միջին ինչ որ տեղում ես էլի այսինքն շատ անհավանական է եթե քո ասենը մուլտի միլիոնատերերան ու դու ասենք շինեն հա բայց ի՞նչ եմ ուզում ասեմ որ դու այդ կարաս փոխես հա դու այդ կարաս նայես քո շրջապատում եթե ընդ էլ չկան մուլտի միլիոնատերերումից որ դու կարաս ինչ-որ բան սովորես դու կարաս ընտրես քո շրջապատը հա Որ չի ճիշտը պատအောင် պայման չի որ լինեն քո հարևանները կամ քո բակի ընկերները, հա դու կարաս հաթա տندرես այդ մարտկանց Twitter-ում, Facebook-ում, LinkedIn-ում, հետեւես իրեն։ Հա ու հետեւի շատ բան կսովորես։ Այո, չէ, դա սուպեր խորթայական։ Բայց նայ էլի վերադառնանք մեր իրականությանը։ Այսինքն դու ասացիր, որ դու քե շորժաբատալես ջ ոնց որ հետarchive քեզ մարտկանցով, այն մարտկանցով որքե որ արդեն հասել են ոնտեղ որտեղ որ դու կուզենայի լիներ։ Հիմա եթե լինի նայում ենք մենք որպես երկիր, որպես ասարություն, որպես ժողովուրդ, հա, ընդհանրապես միգուցեմ եք էլ տենցանանք, ասենց ասեմ, միգուցեմ եմ քելսով սովորան գեն ազգերից, հա, կամ այն պետություններից, ովքեր որ ընդեղ են, որտեղ որ մենք ուզենանք լինենք։ Ու միգուցե դա ամենա ոնց որ արագ ճանապարհը լինի, քան թե մենք դնենք ու փորձենք հասկանանք մեր es value-ները ոնց ենք հիմա փոխում բան կամ միգուցե նայենք տեսնենք, հա, իրանց ոցենց է, վերցնենք, ադապտացնենք, մի քիչ ու դալինին օրինա իրականություն Շատ հետարկիր բան ես ասում։ Անձնական մասով ոնց է, երբ որ դու ունես այդ շրջապատը ու իրանից ինչ որ բան ես վերցնում, դու չես դառնում նույն մարդը, չէ, ասենք դու կարող ես լրի ուրիշ հայացքների դեր լինել, կարող ես ուրիշ մշակույթի գրում եւ այլն, բայց դու վերցնում ես ինչ որ մի բան, որ իրա մոտ ստացվելա, այդ իրականացնում ես ու կոմոթելա ստացում, տեսնում ես, որ ոնց էլ աշխատում է այդ այդ նույն բանը, էլի նաև անդ երբ որ դու տեսնում ես, որ դա կրկնվող էպես ունիվերսալ բան Ու շատ հաճախ երբ որ մենք խոսում ենք այ ուրիշ ազգերից վերցնելու մասին, այսպես հակա ինչ որ մի հատ ալիք կա, որ ասում են այ, չէ, ոչ թե գողանում ենք, այլ ասում ենք, այ մենք կգործ անվենք որպես ազգ, մենք կտարալուձվենք, մենք սա մերն է, մեր ուրիշա եւ այլ եւ այլն ու այդ երկուս սուղակի անհամապատելիա իրար հետ էլի, դու կարոս դու չես դառնա այդ ազգը։ Երբ որ մենք ասում ենք մենք օրինակ չի դեմ Ֆինլանդիայից, հա, այսրայելից, սինգապուրից, շվեյցարիայից սովորելու բաներ ունենք։ Այդ չի նշանակում, որ մենք դառնալու ենք այդ նույն մշակույթը կրող ազգ ու վերանալու ենք որոպեզ հայ ազգ, հա՞։ Այդ նշանակում է, որ մենք ինչ որ կետեր ենք վերցնել, որ իրանք օկտագորցել են պատմության ընթացքում ու իրանքmost տածվել է, մենք այդ վերցնելու ենք տեղայնացնելու ենք, հասկանալու ենք մեզ որ կետ ու որն է ավելի հարմար, որովհետեւ էլա շատ կարևոր, որովհետեւ իրենց եթե ու տեսնում ես իրանք ինչ-որ մի բան են հիմա անում, այդ չի նշանակում, որ դու էլի այդ նույն բանը պետք ես, այդ ինչ-որ ժամանակ պետք է անցնի, որ դու դասը դեղ հասնես ու նոր այդ քեզ օգուտ տա էլի, հա, բայց շուտ դնես, ոնց են իրանք այդտեղ հասել։ Այդ է դա ավելի կարևոր։ Բայց հետ գալով, քո ասածին որ միանշանակ դա ուղղակի շատ լավ ռեֆերենսներ ա, ու շատ ազգեր կան, շատ պետություններ կան հստակ հաջողությունները են հասել ինչ որ ոլորտներում, հա, ասենք համապարփակ անվտանգության ոլորտում, գիտության զարգացման ոլորտում, մշակույթի կրթության զարգացման ոլորտում։ Ինչի՞ մենք չենք կարող, ոնց որ նայենք, տեսնենք, ինչ են իրենք արել, ոնց է իրանքց մոտ զարգացել, բայց նույնը մեր մենք անենք։ Այդ մեր identity-ին ընդհանրապես չի վնասում։ Չի վնասում։ Հա, համաձայն եմ, մյա լավ դիրք կա still like an artist, կարծացե՞լես, Austin Kleon։ Չէ։ Ինքը հենց դրա մասին է խոսում, որ նույնիսկ եթե դու վերցնում ես ուրիշից, վերցնում ես 1-ին 1, բերում ես, ուզում ես կոմոդ սարքես, դու մեկան նույն ձևի չես սարքում, որովհետև դու ուրիշ ձևի էս է դամ ինչ վերապրում, ուրիշ ուրիշ բանակ կոմոդ ստացվում։ ու դրա համար պետք է ոնց որ նայել տեսնել ուրիշներն ինչ են անում ու այդ ամենից ոքեշն շվել ու ոնց որ կոնը ստեղծել։ Հա, իսկ ո՞ւ քո պատկերացմամբ մենք էս ուղիությամ գնում ենք թե՞ չե э цаг չի չէ այդքան է չէ բայց ես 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 ինքը շատ օպտիմիստ է հա ու չես կարելի մի բանի ի՞նչ կա գործարար օպտիմիստ չլնելով գործարար հա մարդկանց բանն է ոնց ըստ երբես ես երբի ամենահիմքն է հա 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 տարալուծված օպտիմիստ դլնես, հա, եթե դու չգիտես քայլերը, չգիտես ճանապարհը, դա կապ չունի, դու պետք է լինես օպտիմիստ, որտեվ ընթացքում լիքը բանը պարզվում։ Ասենք այսօր չգիտեմ ոնց եմ ես հասնելու այս նպատակին, բայց ես երբոր դու կենտրոնանաս այդ նպատակի վրա, իրան-իրան ինչ-որ բան կստացվմա, կարող է որ դու ուղղակի focus-ը լնես այդ նպատակի վրա, հա։ Հենց որ այդ օպտիմիստ լինելը կարող պայմանը։ Ա- ու ես եմ օպտիմիստ, ու նայև այդ օպտիմիզմը ուղղակի այսպես այսպես հոգեվիճ Շարջապատից գալիս է տարբեր նախաձեռնություններից գալիս է շատ տաղանդավոր ու շատ հայրենասեր ու մեծ էնթոզիազմ ունեցող մարդկանցից որոնցից շատերը իրենց այսպես գործարար ու անձնական կյանքը մի կողմ են դրել ու լիքը ժամանակ են դրամադրում տարբեր հարցեր լուծելու ու հասկանում են որ դա ուղղակի իրենց պատասխանատվությունն է նույնիսկ ինչ որ դարումով պարտականությունն է հա ինչոր մեկը չպետի սարկի, ինչ որ մենք լավ պետություն ու իրենք գնեն ապրեն այդ պետության մեջ։ Այդ ժամանակ իրանք կկործնեն իրंचं identity-ն, հա։ Լիքը լավ պետություններ կա այդ որ ես նշում եի։ Հա։ Է ու նույնիսկ այս պետությունը, հա, Հայաստանի հանրապետությունը Արցախը իրենք զարգանալու միակ հնարավորությունը ունեն դերևս ես համախմբածության միջոցով։ Հենց կին եթե մենք չհամախմբվենք, հայաստանի ոնց որ քաղաքացիներով, սփյուրքով ու այս մեր բոլոր էներգիան չուղենք այդ ամեն ինչին ու այդ համընդհանուր պատասխանատվության զգացումը ընդհանուր չլինի բոլորի համար։ ը, Պետության հնարավորությունները, այսինքն մենք թե՛ սիրենք կառավարությանը, հա, շատ փոքր է ու ազդեցությունըլ շատ փոքր է լինելու, շատ երկար է լինելու։ Այնպես որ ես կարծում եմ, որ այդ դիտակցությունը, երբ որ գալիս է մարդկանց մոտ, Այդ դու սկսում ես կենեդին, կենեդին չէ, լավ, այսպես խոսք ունի, որ ասում է, դու մի ասա, պետությունը ինչ արել քո համալ, ասա դու ինչ ես արա պետության համար, հա, կարծում որ հիմա լավ ժամանակն է, որ բոլորը իրենց այդ հարցը տան, շատ սուպերա է դա, որ ասում ես հա, ու իմ կարծիքով դա էլ պետք է լինում, շատ հաճախ ինչ են ասում, ասում են, չի ամեն մեկս մեր տեղում լավ գործանենք, լավ կլինի Իմը, <smart> բայց ես դրանից հետո միշտ հարց եմ հա տալիս ինքսինս։ Лав, ենթադրենք մենք բոլորս մեր տեղում լավ գործ ենք անում, բայց ինչի՞ շուրջ ենք ամը խնված։ Ու դրա համար եմ ես անտես տեսլականի թեման փորձում ինչ որ մի ձևի։ Ես օրինակ ասեմ, որ ես առաջ տենց էի։ Ես այդ մարդկանցից մեկն էի։ Անտամենը մի քանի տարի առաջ, հա, ու ես այ շատ տղեր ասեմ, որ ես ինչ որ Լավ, ես ունեմ ոդքասթեր, ոդքասթներ կա, բաներ կա, որտեղ ես ասում եմ, որ ամեն մարդ պետք է իրա գործո զբաղվի։ Հիմա ես էլ տենց Ես այսել դա ճիշտին չեմ, որտեվ պատերազմից հետո, անկեղծ ասած, ես եկա այն դիտակցան հասկացա որ դա քիչ է։ Ուղակի քո գործով զբաղվելը քիչ է։ Ուղակի մենք այնպես իրականության մեջ ենք, որ եթե դու ինչ որ ժամանակ չհատկացնես ինչ որ էներգիա չհատկացնես, ինչ որ պատասխանատվություն չվերցնես քո վրա, ընդհանուր առմով mm -hmm. դա քիչ է ու դա չի բերի նրան, չի բերի կարճ ժամանակում, ինչին որ մենք բոլորս ուզում ենք հասնել, հա։ Այնպես mm -hmm, mm -hmm. որ կարծում եմ, որ հիմա անկախ նրանից, որ դու պիտի քո տեղում լինես ու, ու պետքա լավ անես, շատ լավը լինես, हा? դու պետքա նաև մտածես, թե այ դու ինչ կարող ես անել պետության համար, ազգի համար ու որնակո ամենամեծ լծակ այս leverage-ը, հա։ Այսինքն որտեղ դու կարաս ամենաշատ օգուտը տաս ը ու ու ագի գոնա սկսես մտածել այդ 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 ուղղությամբ։ Եթե ու սկսում ես մտածել, ամեն ինչ սկսում ես դրանից։ Այդ է ինչ որ միտեղ տեսնում ես ու հասկանում ես որ այ ես կարող եմ ասենք այն հիմ ժամանակի ինչ որ մի մասը հתկասնել սրան։ Ես շատ զբաղված մարդիկ գիտեմ, ովքեր որ շատ այսպես միջազգային հաջողություններ են ասել, ովքեր որ մինիմում 50% իրեն ժամանակի այսպես սոցիալական նախաձեռնություններով զբաղվում ու շատ մեծ հաջողություններ ունեն, կարծում եմ։ ըհը ըհը որտեւ եկամ ոնց որ դու դու երջանկանում ես հա ես գործեր անելու չնայած իրանք է զայնս լիքը էներգիա են տանում լիքը ժամանակ, միգուցե ֆինանսներ, բայց դա նաև քեզ իսկապես ոնց որ դու զգում ես որ դու ինչ-որ լավ ճիշտ գործ ես անում։ Այսինքն դու կարաս բիզնես անես ու ու շատ փոքր աշխատես, ու շատ հաջողակ լինես, բայց ուղղակի հասկանում ես որ ոչ ոշմեք չի անի։ Հա, ասենք եթե ինչ որ մեկը գարաներ ինձ համար, հա, կարող է արժեր ամեն մեկս ոնց որ բանենք, բայց հասկանում ես որ կարող է հենց դու ես որ պետք է այդ գործը անես էլի ու երբ որ այդ զգացումը կոմոտ կա դու չես թողում ուրիշներին։ Նայ այդպես կարмир գծով հա մեր ես խոսակցության ցածում գնում է այդ նպատակ դնելու թեման, էլի։ Այսինքն որ դու այդ նպատակը ճիշտ սահմանում ես, ոնց որ մնացածը քիչ է շատ իրո շուրջն ինչ որ հավաքվում է։ Հիմա Իմ ըստ ողջությամբ մեր մոդելն էլի հենց այդ նույն բանը։ Այսինքն լինի դա համափարփակ ինչ-որ այդ պաշտպանության թեման, լինի դա ամենաուժեղ քիտնական, ինչ-որ քիտական թեմաներով առաջաթարի երկի դառնալը, յուսը-յուսը։ Այսինքն ուղակը ինչ-որ մի ձևի պիտի համանվի, կամ կամի գյուցը մի կետով չի համանվում, այլ ընդհանրենք 10 կետով է համանվում, հա։ Հա, էլի էլի հետ են գալու դրան, էլի հետ են գալու դրան, որտեվ այդ այդ էտա ուղեցույց է էլի հա թե որ կողմի վրա ենք մենք գնում այ ինչն է մեր համար հիմա կարևոր էլի նույնիսկ ես փ <li> <li>ինչն է մեր համար առաջնահերթ հա իսկ օպտեանի մենք տանենք թե կարավարություն տանի բոլորը կարծում եմ ինքե ել կարավարությունն էլ ու էլի ոնց որ մեկը մեկին համ մի քիչ accountable-able-ով, համ համագործակցելով, համ ուղակի զգալով, որ դու ինչ որ անելիք ունես, ինչ որ մի գետում, ինչ որ անելիք ունես անելու, ինչ որ նախաձեռնության, ինչ որ ինչ որ բանի կարོས་ միանալ, կարོས་ ինքը ստեղծել էt ամեն ինչը բայց ուղղակի պետք է մենք հասկանանք որ նախ մենք ուղղակի խանական քիչ ենք հա ու եթե մենք էլ մեր վրա չվերցնենք այդ ինչ որ ինչ որ մի բեռ, ի՞նչ կարասեմ շնցան բեռը։ Նույնիսկ ինչ որ չափով բեռ եթե չվերցնենք մեր վրա, ուրիշները ուղղակի չեն վերցնի։ ու իրական վտանգ կա շատ լավ բաներ կործնելու։ Հա ուղղակի այն այն հայերենիկը, այն էներգետիկան, այն ավանդույթները, այն մշակույթները, որ եթե որ մենք պատմականորեն այսպես կարելի ասել բախտավիճակվե որ մենք ունենք կանչերին են ուղղակի ու այսպես sense-as granted չի որ կլինեն ու կշարունակվեն ու այսպես կհարատև կլինի հա չի ընդհանրապես տենց չի եթե դու դրա վրա չաշխատես հնարավորը նայ չի լինի հա հա ըtarkira իդեպ ասեմ հա բոլոր ցանկացողներին ովքեր որ ուզում են ինչ որ նախագծերի մեջ ներգրավել эс ոդքասթի բոլոր հյուրերը նենց գործեր են անում, որ իրancs հետ կարելի է համագործակցել, շատերի հետ կարելի է նաև ինչ որ ներգրավել, մասնագիտական ինչ որ գիտելիքների ու փորձով կիսվել, նենց որ կարახենց մեր YouTube-ով էլ նաև Network Nation podcast կամ ցանկացած podcast app-ով էլ նաև բոլոր այդ նախագծերի մասին ու միշտ միշտ գիտելիքի ու ոնց որ աշխատ ուժի, ոնց որ կարիք կա էլի շատ ծրագրերում բայց եթե որ ասեցի օրինակ սոցիալական պատասխանատվություն ես գիտեմ որ նաև դուք Ձեր ծնունդները հա TCF-ի դեքրադ բանին ֆորմուլայից ծնունդները մարզերում եք նշում հա կարծեմ 3 թե 4 ծնունդ դարձան նշել եք ես տեսնում եմ վիդեոները շատ ժամանակ հայկի հովակիմյան վիդեոներն եմ նայում հա որ ինք դա գալիս է նկարում մասնակցումա շատ ուրախանում եմ ցավոք ոչ մեկին չեմ մասնակցել բայց այսօրնակ մի բան եմ լսել որ ը ոնց որ մեր ցանոթ անկենեից մեկը Ձեր Գորիսում որ ծնنده անցած էր, ինքը այդ ժամանակ ոնց որ ափանում էր ու խոսում էր երիտասարդների հետ ու այնտեղ շատ քիչ մարդեր հետ էր krbած ընդհանրապես, ինչ որ նոր տեխնոլոգիաներով, մարքեթինգ, միուսը միուսը։ ը ու գալիս է Ձեր ծունդից հետո գալիս է Գորիս ու յոգուրտը ու այդ երեքը բան գալիս են ուզում են սովորեն ասում են սովորածը հա այսինքն հա այդ մի հատ ինչ որ çapeli բան որը որ ես եմ լսել դու ինչ կպատմես այսինքն ոնց են ձեզ ընթանում ոնց են ոնց այն ինչ էֆեկտ աունենում շատ լավ ու նաև çapeli aroma-ով լավ նախ ինչից սկսեցի դաման ինչ է գարապար սկսեց նրանից որ կան որ մեր եսպես ծանոթներ մոտենում ընկերության մտածում ենք ինչ-ի՞ն ձև նշել ու հասկացանք որ լավագույն ձևը նշելու այդ գիտելիք հետ տալն է հա give back community այդ գաղափարն է ու մտածեցինք որ այսօր որոշ չափով Երևանում Բավական միջոցառումներ են տեղ ունենում, ինչ որ ճափով կյանքը երբ ու մախիտա եւ այլն e ու մարզերը դուրս են մնում, այսպես ոնց որ ինֆորմացիոն բլոկադայի մեջ են ու իրենք չեն հասկանում, թե իրենք ինչ հնարավորություններ ունեն, էլի ու ուղղակիորեն դու հասանելիություն ունենալով ինտերնետին կարող ես համաշխարային բարձ բունի մաստով ընկերություններ կառուցել, ինչ որ բաները հասնել, քո ֆինանսական հարցերը լուծել, արդյեկներ ստեղծել եւ այլն։ Ուղղակի մենք լապտոպով ինտերնետի հասանելիություն ունենալով ու հասկացանք, որ կարող են օգտակար լինել ընտելիկներով ու այն փորձով, որը մենք ունենք, ու մասնավորապես մարզերում, համանմերց հատվածներում, հա, շատեր դրա կարիք ունեն, ու այսպես առաջինը սկսեցինք Գորիսից, տեսանք, որ իսկականից շատ լավ արդյունքներ է գալիս, բավականին ողքեորություն կար, նախ ընդհանրապես նման միջոցառումներ չէ իրականացվել ընդ այդ ըմ ու բավականին շատ մարդեր եկել, շատ ոգեշնչվածություն կար դրանից նույնիսկ այդ այդ ընթացքում այդ մասնակիցները ովքեր որ իրար չէին ճանաչում, մի քանի օք իրար այդ միավորվել էին ու մի հատ նոր ընկերություն էին ստեղծել, որով որ եկել էին մեր այն մյուս ծնունդին ու մենք այդ ծնունդների ժամանակ մենք այդպես փոքր մրցանակաբաշխություն ունենք, որտեղ տենց կոնտեստ է գարելի ասել գաղափարների ու ինչ որ փոքր մի քիչ սիմվոլիկ գումարներ ենք տալիս իང་ այդ ընկերությունը կազմել էին ու եկել էին այդ երկրորդ ց Rund-ին մասնակցում են ու հաղթեցին իրական ենք, այնքան այդպես հաջող ու օրգանիկ թիմ էին կարված ասած, որ արդեն ինչ-որ հաջողություններ ունեին իրականացրած էլի։ Այնպես որ այս արմով կարծում եմ շատ լավ է։ Մի քիչ տեղ ունենք իրաշահառնակականությունը ավելի լավացնելու, որոշ çapով փորձում ենք ողել, փորձում ենք այդ համայնքներին հավաքել ինչ-որ ալիքներով, ինչ-որ channel-ներով, առանց այդ ինչ-որ գրքեր, նյութեր ինչ որ բաներ ենք տալիս, որպեսզի այն մարտիկովքեր ինչ որ ուղություններով հետ արկրվում են, շարունակական լինի իրենց ասպես սովորելը։ Ու նաև մեր հետ միշտ լինք էսպես փորձառու մարդկանց ենք տանում, որպեսզի այդ մարտիկն ընդպես իրենց փորձով կիծվեն ու փորձում ենք իրենց էլ ներգրավել ու կապը պահել։ Այդտեղ մի քիչ կարող ենք ինձ թմա ավելի ավելի լավացնել, ավելի ինտենսիվ անել դա ամեն ինչը, բայց Ահա նաև ի՞նչն է լավ, որ Ա, արդեն էլ մենակ մենք, մենք չենք այդպես մտածում։ Հա։ Մեզանից հետո երևի ես գիտեմ մոտ 20-25 ընկերություն, ովքեր որ իրենք էլ են սկսել նմաձով նշել իրենց ցնունդները։ Ու սա եթե դառնա այսպես համահայկական ավանդույթ, կարծում եմ, որ շատ մեծ օգուտ կբերի, ասենք նույնիսկ մենք կլնենք միակ պետությունը այդ արմով, որ հա, որ իրենց ընկերությունների այսպես ծնունդները նշումա գիտելիքը հետ տալու միջոցով, հա, որ այսպես մի հատ է դարձիր ավանդույթը Հայաստանում ընդհանրենք ու այդ հնարավորությունը կա ինքը հեշտ գիտելիքը փոխանցելու փորձեր գնելու միջոցա։ Այսինքն տես մինի կոնֆերանսներ են դարնում իրանք։ Նույնիսկ այդքան ոչ մինի ես <coughs> կասեի, հա, ասենք մոտ 400-500 մարդ է մասնակցում այդ այդ կոնֆերանսներին, այսինքն ինքը բավականին տես որը միջին չափի կոնֆերանս կարելի է համարել դավե ձեր է բա մնացած ֆիրմաներով հա մնացածինը տարբեր չափերի տարբեր չափերի ու մենք ոնց որ միշտ խորհort ենք տալի չափերի վրա այդքան բան չանել ասենք մեր մոտ շատ մեծ հաջողությունների ընկերություններ կան որոնց մասին շատ քչերը գիտեն ու իրանք շատ սպეციფიկ դիտելիկների են տիրապետում իրենց փորձը շատ գրավիչ է հա իրեն կարող են այդ փորձով կիսվել մարդկանց հետ ովքեր որ կարող են դա վերցնել էլի օգտագործել այն բնագավառներում որտեղ իրենք ելի ուզում են զարգանալ հա Անույնպես դեթ 20 հոգի լինի ու դու այդ օրը նշես այդ քո գիտելիքը հետ տալով ու որոշչաբար նայես որպես սոցիալական պատասխանատվություն, հա որովհետև դու այդ հասարակության մեջ ես մեծացել ու հաջողցան հասել։ Հիմա ժամանակն է հետ տալու ու օգնելու այդ հասարակությաններ հաջողցան հասնելու։ Այս գաղափարը իս ֆունդամենտը որ լինի, կարծում եմ որ շատ է تارկիր բաներ կստացվի։ ը զմասացած որ կամպանիաների մասին ավորնակ խոսքը ը մի քանի կամ հիմա ասենց բոլորին չեմ հիշի բայց մոտ մի 20 ընկերություն ես գիտեմ արդեն որ նման ձև են նշել այն ծանրները հա չէ ինդիկատորը ասցեր շատ սպեցիֆիկ դետալիկ ունեն այց իրանց աս մասին երասումա թե ա, Դե դա առանձին է։ Այդ էլ այդ առանձին էի ասում։ Այդ էլ այդ էլ առանձին, որ այս էլ առանձին։ Հա, այդ էլ առանձին, այդ էլ էլի ասենք շատ ընկերություններ կան, որոնք էլ էլի առաջատար են, ասենք, ես բայն մտկովս ասեմ, օրենք բեքբոմբ բրենդինգը։ Հա, իրենց ասեմ, շատով հա, իրանք պայման կանժեք, իրանք իրանք ասենք падգերացեք, մենք Հայաստանում ունենք ընկերություն, որը իրենց ոլորտում աշխարհամեծ հարճակավոր մրցանակաբաշխություններում երկու տարի անընդմեջ ճանաչվել է agency of the year, տարվա ընկերություն ու այնքան երրորդ տարի մենք այնքան մրցավար մրցանակա ստացել, որ հա투 դրանց համար մի հատ մրցանակ են հօրինել։ Որտեւ իրենց առաջ ոչ մեկ այդքան մրցանակ չի ստացել, ու ընենք նման մրցանակ են ստացել, ու շատ քչերը գիտեն իրਾਂց մասին իրականում ու մեծ նման ոնց ասած տաղանդած հատ երիտասարդներ կան, էլի որ իրենց փորձով կարող են իծվել հաստատ ես չգիտեմ թե հաստատ որ էպիզոդն ավելի շուտ կգնալու ساتھ թե իրancs հետինը բայց շուտով իրancs հետ էլ է էպիզոդն իրեն շատ շատ ուրախ եմ դարում որտեվ իսկապես իրանքեն 챔պիոն ու իրancs մասին պիտի շատ խոսան նարեկ ի՞նչ ես կարծում օրինակ այս STP էպիզոդները կամ ուրիշ ի՞նչ է պետք անել որ այս sense օնա կո մտածելա կերպ որ ասում է հա Ժորջան հայ այն ինչ որ բանի հասել եք հիմա որ ժամանակն է արդեն ոնց որ give give back անելու հա այսինքն վերադարձնելու դա այ այ այդ մտածելակերպը այդ այդ մենթալիտին որ փոխանցվի ի՞նչ պետք է անել ո՞նց կարող ենք դրան նպաստել Պետք է սկսել խոսալ ու ինքը շատ կարևոր է հա խոսել, quisվել ոչ միայն ինտերնետային դիտույթներում, նաև այսպես ֆիզիկական հնարավորությունների դեպքում հա ամենից ի սկզբանե դրանից որտեվ մտկերը վարակի չեն ու կարող են դառնալ, ասենք դա դու ինչ-որ միտք առաջ վերցնես, ինքը դառնա կոնը, mm -hmm. անձամ կոնը, չի լինի որ ուրիշի միտքն ես դու վերցրել, հա։ mm -hmm. Մեր ոդքասթի լսողներից ինչ-որ շատերը կարող են իրենք էլ մտածել, անալիզանել ու իրենք ինքս մտկերը գեներացնել ու նպատակները ձևավորանել դրա հիման վրա։ Ինպես որ պետքա սկսել շատ խոսել։ Հա, կարծում եմ դա առաջնահերթ պայմաններից մեկն է, պետքա Ա հոսելուս բացի պետքա գործել, պետքա օրինակներ, լավ օրինակները պետքա վերանել, ավելորդ համստություն պետք է անել, mm -hmm. սենց ասած, հա, որովհետեւ դու կարող ես ուղակի քո օրինակով ինչ որ մեկին ողքեվոր ես, դու ուղակի գլուխ գովալ չի, ուղակի այսպես ծույց տալ չի, հա, դու պետքա ինչ որ բան անես, ծույց տաս, ներգրավես, մարդկանց կազմակերպես ներգրավ փորձես պատասխանատվություն վերցնես քո վրա ու հասկանաս, որ Ես ասում եմ, չէ՞, բերելու է շատ լավ բաներ, ու լինես օպտիմիստ։ Այո, չէ, իրականում ծանցալ կար էլ է։ Ու էդ ես էլ եմ տեստում, դրա համար էլ հենց էս էս ոդկաստըս sksela, որเปզի մարդիկ իմանան, որ սենց գործեր ալ ալում։ Նրա պակասը շատ կա, հա, կարծում եմ, որ պակասը շատ կա ու շատ փոքր միջին հաջողություններ կան մեր մոտ, որոնց մասին չեն խոսում, որովհետև մեր նորությունները կամ նորությունների պորտալները հիմնականում վատ նորությունների վրա են առցված, հա։ Բոլորը սիրում են որ մի հատ վատ նորություն ասեն, որ այնքան ու՞մ ավելի վատ կլնի, այն ավելի շատ քլիքեր կստանա, ու այսպիսի մրցակցության գնում ավելի շատ, քան լավ։ Հա ու դու երբ որ մտնում ես կամ հերոստատուսը միացնում ես նույնպես նայում կամ չնայած հերոստատուսը ունակում լավ բաներ է խոսում բայց ինտերնետային մեդիայով ինտերնետային մեդիան դրա հաճո հակապատկերել է էլի ասենք ինչքան վատ են այնքան պատահարներ բան վատ է սենց այն սա լնելու դու այնց ոնց որ դեպրեսված դուրս ես գալիս ինտերնետից հա ու ասում ես ոչում ես հա էլ չուտ տեր ավունիշ վատ է ոչ մի հույս չկա էլի այսք է նախաձեռնությունները, այն մարտիկովքեր, որ ինչ-որ բաներ են անում ու առավոտից իրիկուն շատ չեն խոսում իրականে, կոնը mm -hmm. իրանք mass-ին խոսեն, ովքեր որ ժամանակ չունեն խոսալու, այն իրանք կարելի է ցույց տալ, որովհետև իրանք գդառն են օրինակներ լավ այդ մարքեթինգի հարց էလေ օրինակ հա նայ մեր ոնց որ հայկական շատ ֆիրմաներ իրանք تنس ինչ որ իրանք product ունեն, իրանք ինչ որ تنس թե կամպանիաներ են, բայց ոնց որ մարքեթինգի ուղղվածությունը այդքան էլ շատ չէ։ Այդ հայկական խնդրեմա, հայրը մարքեթինգ չեն սիրում։ Հա։ Միայն կարկի չեն սիրում։ Ոդ գալսն էլ շատ շատ տեղերը արդածոլվում, չգամ ինչ-ի էլ تنس բայց եթե դու վերցնես տիպիկ հայկական ու ամերիկյան ընկերություն, ասենք ստարտափ վերցնես հայկական ու ամերիկյան, 5 հոգանոց, հա, ամերիկյան ընկերությունում ուղղակի ընդեղ կլինի մեկ մարքետոլոգ, երկու վաճառքի մասնագետ, մի հատ ասենք կազմակերպիչ, մի հատ ծրագրավորող։ Մենք մոտ 5 ն ծրագրավորող են Հայկական ստարտափը։ Ու մոլորը մտածում որ իրանք այսպես լավ product եթե սարքեն, դիալզ է Հայկական ասացվածքից որ ասում են՝ տաշած քարը գետնի չմնա։ Իրականում մնում է։ Լինքը տաշած քար կա որ մնում է գետնին, եթե դու չվերսնես ցամփի վրա։ Ճիշտ է։ Կմնա գետնին։ Լավն է շատ։ Հապայց ես ասում եմ ասեմ որ մենակ հայական չի։ Այո, գերմանացիներին շատ մեծ problem ունեն դրա հետ որտեղ իրանքել այդ այդ ինժինեറിնգի գծով են շատ ուժեղ, հա, ոչ միայն ասենք ճարագրավորը, այլ նաև infrastructure-ը, բան, տեսե՞լի։ Այդ իրանք գոնե ազգովի, այսպես արդեն credibility ու <s> branding <hermanos> ունեն։ Մի քիչ իրանք կանան, ով իրենց հագիստ լինեն, այլ որտեղ գերմանական wołակը արդեն ինքը լավագույն ոնց որ բրենդերից մեկն է։ Ճնաց էդ էլ է, գիտես՞ք մին դեպի հատը ու իրանք այդ հիքը աշխատելու տեղ ունեն ու իրական մտածում են դրա մասին։ Ա, բայց այն որ իրանք էլ չեն կարողանում լավ ոչ sale-անը, sale-ը ասանեն, ոչ marketing-ը դրա մասին էլ գիտեն, չգիտեմ կփոխեն թե չէ, բայց ուսումնասիրով դա իրանքս problem-ն էլ է, էլի։ Ամերիկացիներս պետք է սովորեն։ Քաո ամերիկացիներ շատ բան կա, դա առումով սովորելու է, էլի։ Իսկ այդ որ ամենասկզբում ասել որ մարկանց երբ որ միանում են ձեր թիմին, ոչ միքանի ամիս 6 ամիս տևում է, որ դուք իրանք համոզեք, որ իրանք շատ ավելի շատ բաներ կարան հասնեմ։ Այդ ինչ որ քայլերի հաջորդականությունն է, թե Իրանց այդ ուղղակի բարձրաբար խոսում եք, տենց համոզումները գնում եք ինչ որ ինչ ձևวะ դա արվում։ Հոսում ենք, ցույց ենք տալիս, ցույց ենք տալիս, որ ոչ մի էկստրա օrdinar, այսպես արժեքներ ու սկիլեր ու փորձ, պետք չի ինչ որ բաների համար ու աշխատասիրության, նպատակասլացության, մեծ ամբիցիաների միջոցով ամեն ինչ հնարավոր է ու մենք ոնց որ մեր օրինակներով ենք փորձում ցույց տալ, հա, մենք ցույց ենք տալիս ԵՒ, մեր թիմակիցներին ովքեր որ ասենք 30 տարի և, կամ բավականին երկար ժամանակ աշխատել են լրիվ այլ ոլորտի մեջ, ասենք եղել են այսպես երկրագործ կամ բուսաբան, հա, ուm եկել որոշել են փոխեն իրենց մասնագիտությունը Ու ընդհանրապես մի տարվա մեջ, երկու տարվա մեջ հասել են այնպիսի հաջողությունների, որոնք որ աշխարհն շատեր է գնահանձնի նման հաջողություններ, էլի ու իրենք արդեն համաշխարհային ինչ որ դասի ու մակարդակի ինչ որ խնդիրներ կարող են լուծել։ Ու այս օրինակները ցույց տալով ու ցույց տալով որ դա նույնը իրանց մոտ կարող է ստացվել ու այնքան ու իրանք պետքա հավատան է դրան, հա։ Շատ ժամանակ իրանց շրջապատում, իրանց նույնիսկ ընտանիքերում, իրանց նախին աշխատավայրերում փոխանակ իրենց ավելի քաջալեր են հակառակն են ա, ասել ասել Իշկ, են որ դու այսպես ոդքդքով վերմակի çapով մեկնի դրանից ավել պետք չի անես պետք չի դիցեն բաներ մտածած մտածի մտազ փոքր թո քիչ լնի բայց ինչ-որ սենս սենս բաներ կա չէ ասած բաներ կա ասել որոնք որ բերում է այդ սահմանափակության էլի ու դու հասկանում ես કેስ թվումա որ են մարտիկ ովքեր որ էնց համաշխարհային հաջողություններ են հասել, իհարկե ինչ որ էկստրաօրդինալ ռոբոտներ են, բայց դա այդպես չի։ Այս էսոր նամանավան տես այս գլոբալիզացիայի պայմաններում, ինտերնետի ու հասանելիության պայմաններում, այսօր էլ կապչունը դու որտեղ էս ապրում, շատեր էլ սիլիկոն սիլիկոնյան հովտում էլ չեն ապրում։ Եթե առաջ ոնց որ հաջողության հասնելու համար դու պիտի գնայի ընդտեղ, հիմա ընդտեղից գրանցել են շատ տեղեր, շատեր եկել են Հայաստան ը ու հնարավորությունները հավասարվել է ու ուղղակիորեն հախտում է այն մարդը, որ, մա որ ավելի ճկուն է, ավելի նպատակասլաց է, ավելի աշխատասեր է, ավելի շատ է կարողանում իր իր վրա աշխատի ու նոր բաներ սովորի, ու ավելի լավ կարողանում է դա ամեն ինչը ներկայացնել, ավելի լավ հաղորդակցության միջոցները օգտագործում, հա? ըհը

դա էլի այդ մտածելակերպի հարց է, էլի, այսինքն նայ հենց մեր մեր հանրության մեջ շատ շատերը շատ մտածում են, որ մենք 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 չպետքի ունենանք Հայաստան։ Ատենց ինչ որ մեծ տոկոս կա, որ մտածում ում ենք պետք է, օրինակ, պետ մի ուրիշ երկրի մի, մի մաս լինենք։ Որովհետև փոքրանք, թույլենք, սահសម្աններ այդ փակա, նաֆտ չունես եւ այլն, եւ այլն, ինչով ինչով պետք էս պաշտպանես, չէ՞, sense ոնց որ էլի այն տեմաներ կա ես դրան դեպք կտրականապես դեմ եմ ու ես ինքնաբերեւս չեմ հասկանում ինչի ինչի է պետք այսպես մտածել որովհետեւ եթե սկսում ես այսպես չմտածել ու մտածել լավ իսկ այս եղած ռեսուրսը ոնց կարամ օգտագործամ այս եղածը ոնց կարամ ավելացնեմ ուրիշներից ոնց կարամ սովորեմ ոնց որ սկսում ես այնքան ճանաչապարտ է տեսնել որ դեպի իրական կապչունի դեպքում փոկրես ոնց դու նշեցիր էլի հա դուքaras ասենք գիտեմ գորիս մեն նստած ցանկացած ուրիշ խաղքում էլ գյուղmeln նստած համաշխարհային չոր խնդիրներ լուծես։ Էլ չեմ ասում որ լինելով Network Nation հա մենք ահռելի մեծ ենք այո, հա դրա շատ փոքր մասը օգտագործում ենք ու այս ոդկաստով էլ հայ էս փորձում եմ այդ մարդկանց նայ վիր այդ կապը, այդ ցանցը ոնց որ նայ վ նպաստում եմ որ այդ մարդիկ իրար ճանաչեն, սկսեն իրար այդ համագործակցել արդեն իսկ էֆեկտը դու տեսնում ես, երբ որ էդ ցանցը բանց անլայն բում դրա համար ոչ մի ձեւի չեմ կարող հասկանալ ինչի է պետք է այն մյուս ուղությամբ գնալ։ Ամ այսօր մենք ապրում ենք ուրիշ աշխարհում։ Այսօր հնարավորությունները անհամապատասխան ավելի շատ են։ Այսօր դերևս աշխարհի ամենաթանկարժեք ռեսուրսը համարվում է մարդկային տաղանդը ու մարդիկ են։ Ամ ու այդ ուղակի այսպես էլս փիլիսոփայություն չի, իրականում էդպես է, հա դու ուaki կարող է վերցնել սկսած աշխարհի ամեն մեծ ընկերություններից ու նայել տեսնել որ ընդտեղ ոչ մի նավթային ընկերություն չկա։ Եթե նախորդ 50 տարիներում կար ու առաջի 10 ընկերությունները թերևս գտնեին նավթագազային տարբեր ընկերություններ, այսօր երևի հարյուրյակի մեջ էլ երևի տեղ չեն գտնի նման ընկերությունները։ Ու դա ի՞նչ է հուշում մեզ, հա, ու ու այդ ընկերությունները ֆիզիկապես ոնց որ կարելի ասել գոյություն չունեն։ Դու չես կարա գնաս ու Google-ին շոշափես օրինակ, հա ը ինքը ճի կա ինքը արժեքա ստեղծված ինչ որ մի դիլյութում որը օկնում է ամբողջ մարդկությանը ինչ ինչ որ խնդիր լուծելու համար հա ու այն ինչ որ ստեղծվել այնտեղ կարա ստեղծվել աշխարի տարբեր անկյուններից էլ կամ նույնիսկ ստեղծվում է նմանատիպ բաներ հա ու դու հասկանում ես որ այսօր մենք ուրիշ աշխարում ենք ապրում որ այսօր այդ ամենի շուգակի այսպես անցյալից եկած միֆերեն որոնք որոշ մարդիկ փորձում են կենթանացնել, բայց սուղակի իրանք արդիական չեն ու նաև ընդքան շատ օրինակներ, որտեղ դու կարող ես նայել ու տեսնել որ էլի շատ պետություններ, էլի ճունեն այդ ռեսուրսները, ճունեն նավթը, ինքնուրույն են, ինքնուրույն կարողանում են որոշում կայացնել, ուղակի իրանք ինչ որ մի գետում ասպես թափվել են։ Ահա հենց այդ։ Ցթափվել են, ասպես սարդյուր է լծվել իրանք վրա, ու իրանք հասկացել են, որ այ եթե հիմա մենք չամամախմբվենք, եթե հիմա չ ասպես քերքներից գլուխներ չչավակենք, э, то դառնանք ինչ որ պետության մի մասը։ Ու տեստես կարող ես տեսնել ու ընդհանրապես տացվել է։ Ու նման ոդքասթեր ինձ թվում է այդ ինֆորմացիան փոխանցելու լավագույն աղբյուրներից մեկն է, որտեվ շատ ժամանակ է դա ցելսա ուղղակի ինֆորմացիայի սահմանափակումից։ Ասենք ինչ որ մարդիկ, ովքեր որ չեն լսում ոդքասթեր, չեն իրենք փորփրում, իրենք չունեն այդ curiosity-ն այդ հետաքրասիրությունը, որ Մանգանտեսներն ինչ խնդիրներ են լուծել ուրիշ նմանատիպ պետություններ։ Իրանք ուղակի համանափակում են ինֆորմացիա, որը իրանք մատուցվում է, կամ իրանք շրջապատնա իրանք մատուցում, ու դա ծորաբար իննումա շատ համանափակ, շատ էսպես փոքր, պարտվողական, հարմարվողական ինչ որ ինֆորմացիա, որը չի բերում մեծ նպատակների, չի բերում մայնսեթի փոփոխության, հա այսինքն ինչ ենք անկան որ այդ հարցը մեր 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 հարցականի մեջ փոխվի ավելի շատ ենք խոսում լավ գործերի մասին լույս ենք սփրում լավ ծրագրերի ու չեմպիոնների վրա փորձում ենք այդ այդ մտածելակերպը ոնց որ չի խոսանք դրա մասին, հա գովազդ ենք ունեցը ու որ այո ու ներգրավում ենք մեր շրջապատներին, փորձում ենք մենք մտնել տարբեր շրջապատներ, հա փորձում ենք համախմբվել հա փորձում ենք միանալ տեսլականի մասին ենք մտածում ենք մտածել տեսլականի մասին ու ինչով սկսում ենք նպատակներ ձևավորել ամեն ինչ սկսում է նպատակներ ձևավորելով վերջացավ ինչ որ բան կա ավելացրու նարք ջան օտոմիստ մա կարծում եմ որ խոսեցինք ամեն ամեն ինչի մասին հա շատ ճիշտ է